Վերջապես մենք էլ ենք պատրաստում Instagram-ը, TikTok-ը պայթեցրած այ էս ուտեստը, ի դեպ էս ուտեստի թրենդը եկել է այ էս կնոջից, ինքն է սկսել պատրաստել էս ուտեստը ու հիմա գրեթե բոլորը պատրաստում են ու բոլորը շատ են հավանում։ Հիմա մենք էլ կհամտեսենք, կտեսնենք արդյոք համեղ ա թե չէ, բայց հիմա հետ գնանք ու սկսենք միասին պատրաստել, համ էլ կպատմեմ, թե ինչը ոնց է։ Այս ուտեստի գլխավոր նպատակը այն է, որ ամեն ինչ պետք է շատ պարզ լինի և շատ արագ, միայն լվացված մթերքներ, չենք հեռացնում ոչ պոչիկները, ոչ կեղևները, ոչ սերմերը, բայց իմ ուղեղը դեռ դրան պատրաստ չի, այդ իսկ պատճառով ես կհեռացնեմ գազարի կեղևը, պոչիկը, սմբուկինը ևս։ Տաքացված տապակի մեջ բուսայուղ և կարագ չենք լցնում, այլ առատ քանակությամբ սխտոր։ Մի հատը փչացած էր, բայց կարծում եմ այսքանը բավական է։ Ոչ մի բանջարեղեն կարելի ասել չենք կտրատում, մենակ խնձորը որոշեցի կտրել։ Կանաչին ևս հենց այսպես դնելու եմ, որպես սպիտակուց վերցրել եմ հավի կրծքամիս, կարող եք փոխարինել տավարի մսով, հավի բդիկով, ձկով, ինչ որ ցանկանում եք։ Փոշմանել եմ, որ կաղամբը շատ չեմ դրել ի դեպ, համեմելու եմ աղ, կարմիր պղպեղ ու այս համեմունքով, լցնում ենք ջուր, փակում ենք կափարիչը և եփում ենք ուղիղ 25 րոպե։ Ի դեպ, այս ուտեստով կարելի է նիհարել 5 կիլոգրամ մեկ շաբաթում։ Եվ տեսեք ինչ է կատարվում։ Էս ինչ համով հոտ ա գալիս, ամբողջ տունը էս հոտն ա։ Խնձորը։ Այս ինչ լավ։ Անմահական համեղ ա, պարտադիր փորձում եք ու կիսվում կարծիք։